Հայաստանի Հանրապետությունում միշտ վերջին 10 եւ ավել տարիների ընթացքում մշտապես եղել են ինչ-որ կազմակերպություններ, հասարակական ոլորտ ներկայացնող ինչ-որ կազմակերպություններ, սնվող արևմտյան ֆոնդերից, որոնք հասարակական գործունեության քողի տակ իրականացրել են քաղաքական գործունեություն, միջնորդավորված իրականացրել են քաղաքական գործունեություն։ 2017 թվականի մարտ ամսին ես ինձ հյուրընկալել էին Շանթ հեռուստաընկերությունում, որտեղ ես խոսեցի սրա մասին, ուղիղ ասել եմ, ՀԿ գործունեության քողի տակ իրականացնում են քաղաքական գործունեություն, եւ այդ ՀԿ-ների գործունեությունը պիտի արգելվի Հայաստանի Հանրապետությունում։ Մի քանի շաբաթ հետո այդ հաղորդումը YouTube-ից, Շանթի YouTube-ից հեռացվեց, YouTube-յան ալեքից հեռացվեց, եւ նաեւ ինտերվյուերը դադարեց վարել այդ հաղորդաշարը։ Հետաքրքիր, շատ հետաքրքիր զուգադիպություն։ Այդ հաղորդաշարի վերջին հաղորդումը, այդ ինտերվյուերը իրականացրեց ինձ հետ եւ դադարեց։ Եվ եթե նախկինում տվյալ անձանց գործունեությունը, քաղաքական գործունեությունը միջնորդավորված էր, հիմա այդ մարդիկ ուղիղ առանց միջնորդների ազդում են քաղաքականության վրա, որովհետեւ զբաղեցնում են բարձր քաղաքական պաշտոններ, որովհետև իրենց հետ աֆիլիացված մարդիկ զբաղեցնում են բարձր քաղաքական պաշտոններ։ 2015 թվականին, հարգելի բարեկամներ, Գյումրիում երբ ողբերգություն տեղի ունեցավ, ՀԿ ոլորտը մեկից իր ողջ բլոգոսֆերայի ներկայացուցիչներով, մեդիա սֆերայի ներկայացուցիչներով կարողացավ մարդկանց խաղալով մարդկանց հույզերի վրա որոշակի քանակություն հանել փողոց, սադրել անկարգություններ, խփեցին մի ոստիկանի գլուխը ջարդեցին, ոստիկանին դարձրեցին ինվալիդ։ Մի կողմից այդ մասսաներ, մյուս կողմից ոստիկաններն էին, եւ ամենասարսափելին Հայաստանի Հանրապետության կառավարությունը ոչ թե ոստիկանների իրավապահ համակարգի կողքն է եղել, այլ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ավելի ճիշտ Հայաստանի Հանրապետությունը իշխող խումբը եղել է ցուցարարների կողմից։ Վլադիմիր Գասպարյան, դու սպայի պատիվ ունես, քո ոստիկանին ինվալիդ սարքեցին։ Այդ անձնավորությունը, որը ինվալիդ սարքեց քո ոստիկանին, քանի օր նստեց բանտում։ Քանի օր բանտում նստեց, քարը վերցրել, գլուխը ծխել էր։ Մտեք, փորձեք ման գալ, տեսնել, թե այդ լրատվականները, որոնք մարդկանց փողոց էին հանում, քանի լրատվական է անդրադարձել այս հարցին, քանի լրատվական է հիմա անդրադառնում այս հարցին, որովհետև կառավարությունը եղել է ցուցարարների կողմից, աբսուրդ է, չէ՞։ Բա տալդա Հայաստանն է, կարող է այդպիսի բան տեղի ունենալ։ Հայաստանի Հանրապետությունում գործել են բազմաթիվ ՀԿ-ներ գրանտ ստացող, բայց Հայաստանի Հանրապետությունում գործող ամենամեծ կազմակերպությունը գրանտակեր եղել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը եղել է գրանտ ստացող ամենամեծ կազմակերպությունը։ Եվ է ամենամեծ կազմակերպությունը հիմա։ Եվ այդ փողերը, ինչ է լինում այդ փողերի հետ, բնականաբար այդ փողերը զգալիորեն փոշիանում են։ Վերջին 7 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության պետական պարտքը ավելացել է ամեն տարի 1 միլիարդով։ Հայաստանի Հանրապետության արտաքին պետական պարտքը հիմա հասել է 17-18 թվականին Հայաստանի Հանրապետության պետական պարտքի մակարդակին։ Մենք հիմա ունենք այնքան արտաքին պետական պարտք, մոտավորապես ինչքան ունենք նախկինում։ Ինչքան ունենք նախկինում մեր պետական պարտքը։ Այսպիսի հարաբերություններ, հարգելի բարեկամներ, եւ այսպիսի քաղաքականություն իրականացնող պետությունում խոսում են ինքնիշխանությունից, խոսում են սուվերենությունից։ Մեր ինքնիշխանությունը ասում են ամենաբարձրն է։ Եթե դու այսպիսի քաղաքականություն ես վարում, այսքան այսպիսի տնտեսություն ունենալով,
տնտեսական այսպիսի աճ ունենալով դու այսքան պետական պարտք ես շալակել քո ուսին, այսքան արտաքին պարտք ես քո ուսերին շալակել, դու չես կարող լինել սուվերեն։ Երբ օպիումային պատերազմներն ավարտվեցին, օպիումային պատերազմը 19-րդ դար Չինաստան, երկու պատերազմներ են եղել Մեծ Բրիտանիա։ Այդ պատերազմի արդյունքներից մեկը եղավ այն, որ եթե նախկինում Չինաստանը վարում էր բալանսավորված բյուջետային քաղաքականություն, իրեն ստիպեցին, որպեսզի բալանսավորված բյուջետային քաղաքականություն ինքը այլևս չվարի, ինչ է նշանակում բալանսավորված քաղաքականություն։ Դու քո ծախսերը համապատասխանեցնում ես քո եկամուտների հետ։ Եվ ստիպեցին, որպեսզի ծախսերը ավել լինեն, քան թե եկամուտները, իսկ դեֆիցիտը ֆինանսավորեն իրենք։ Եվ այսպես գցեցին Չինաստանին երկար ժամանակ բրիտանացիները ինձ ազդեցության տակ։ Այսինքն պետությունների անկախությունը գողանալու ամենակարճ ճանապարհներից մեկը այս քաղաքականությունը պարտադրելն է։ Եվ Հայաստանի Հանրապետությունը այո, ընթանում է այդ ճանապարհով։ Ընթացել է եւ ընթանում է այդ ճանապարհով, հետեւաբար սուվերենությունից խոսելը այստեղ բան է։ Եվ որ կազմակերպությունը, հիմա գալիս եմ ես իմ բուն խոսքին, որ կազմակերպությունը, որ օղակը, ովքեր պիտի խոսեին այս ամենի մասին, շատ ուղիղ, շատ պարզ, ովքեր էին պարտավոր խոսելու սրա մասին, եկեղեցին, որպես ինստիտուտ, բայց եկեղեցին լուռ է։ Երբեմն եկեղեցականների խոսքը լսում ես եւ քեզ թվում է, որ ինչ որ մի հանրապետական է խոսում, ինչ որ մի դաշնակ է խոսում, կամ ինչ որ մի ԿՊԱ-ական, ուղղակի սքեմ են հակել։ Ես այստեղ մի քանի ամիս առաջ զրուցում էի Սրբազան անունը կրող շարժման ակտիվիստներից մեկի հետ, հոգևորական, եւ ասացի դուք չեք խոսում, դուք ասում եք մենք ճշմարտության մասին ենք խոսում, բայց դուք չեք խոսում օրինակ նրա մասին, թե ով է Նիկոլ Փաշինյանին բերել իշխանության, ասես ոնց չեք խոսել։ Արթուր ջան, մենք մի քանի անգամ ենք հրապարակայնորեն խոսել եւ այնպես ասած, որ ճիշտ ասած ես վատ զգացի, ասի մարդիկ խոսել են, չեմ նկատել, ես էլ ինձ մեղադրում եմ։ Ասի կներեք, դու բա պետքա լինքերը կուղարկենք, ես կանենք, այն կանենք, եւ խոսքի մեջ ասում է, ինչքան ենք ասել, շարունակում է, ես արդեն հավատացել եմ։ Ինչքան ենք ասել, որ սրան սև ուժերն են բերել, մութ ուժերն են բերել, հզոր ուժերն են բերել։ Լսի, ասում եմ, այսինքն հզոր ուժերն են բերել։ Դա նկատի ունես, երբ ասում ես մենք խոսել ենք, ասում եմ, բա հա, մենք ասել ենք։ Տեսնում եք ինչպես է խափում։ Ինչպես է մոլորեցնում ես մարդը։ Ջահել տղա։ Սև ուժերն են բերել։ Մութ ուժերն են, իրանք ոչ անուն ունեն, ոչ ազգանուն ունեն, ոչ հասցե ունեն։ Բանը մի հատ ուրիշ հոգևորական, այն որ կարգել եք Հուդա։ Չգիտեմ ինչի, կարգել եք Հուդա։ Իսկապես չգիտեմ ինչի։ Սա եւս խոսում է դա գիտության մասին։ Ուրեմն, լավ, բայց դա ուրիշ խոսակցության ուրիշ թեմա է։ Հարցազրույց է տալիս հոգևորականը, այն ում հարցազրույցից հետո Դանիել Իոնիսյանը նախաձեռնեց եւ փակեցին մի քանի մարդկանց։ Ասում է քնչականից է դուրս եկե, քաղմասից է դուրս եկե, այդ ամեն ինչը քաղմաս է ինձ համար։ Դատարանը քաղմաս է, քնչականը քաղմաս է, քաղմասը քաղմաս է։ Եվ ասում է լրագրողը ասում է ինչ հարցեր էին տալիս։ Բա ես չեմ կարող ասել ինչ հարցեր էին տալիս, բայց բոլոր հարցերին մոտավորապես եմ մեջբերում, տվել եմ անկեղծ ճիշտ պատասխան, որովհետև քրիստոնեային վայել չէ խაფել։ Ճիշտ է ասում, քրիստոնեային վայել չէ խაფել։ Երևի 30 տարեկան երիտասարդ, համարյա երիտասարդ քահանա է, ճիշտ է ասում, հոգևորականին վայել չէ խაფել։ Ասում են մի 2-3 րոպե։ 2-3 րոպե է ասում։ Ասում է լրագրողը դուք ինչպես եք վերաբերվում Միքայել Սրբազանի կալանավորմանը, ասում է գիտեք ես բան է, պատասխանում է։ Այն մարդը ով ասում է ես չեմ խափում, լրագրողին ասում է ես տեղյակ չեմ այդ գործից։ Այսինքն հոգևորականը ուզում է ասած լինի, համոզած լինի, որ ինքը Միքայել arczepiskopos-ի քրեական գործից տեղյակ չէ։
Բացահայտ սուտ։ Նայում ես, ասում ես, սա սքեմը հակած դաշնակ է։ Սա սքեմը հակած հանրապետական է։ Սա սքեմը հակած ԿՊԱ-ական է։ Ինչով է տարբերվում։ Այդ որ ասում եք Նիկոլը խաբում է, այդ դուք Նիկոլից ինչով եք տարբերում։ Նիկոլը այս հասարակության ծնունդն է, 18 թվականի դեկտեմբերին եմ ասել։ Վերցնեք ոստիկանին, խփեք գազելի վարորդի հետ, խփեք քրեական ինչ-որ հեղինակության հետ, կստացվի Նիկոլ Փաշինյան։ Առավոտից երեկո Նիկոլ Փաշինյանից եք խոսում, բայց առավոտից երեկո ստում եք։ Առավոտից երեկո պահում եք ձեր կորպորատիվ էտիկետը։ Ինչ-որ բաներ կային, բլոգերներ կային, հասարակական գործիչներ կային։ Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարող։ Դուրս էին եկել եւ մեղադրում էին Միքայել arczepiskopos-ին, որ գիտեք ինչի մեջ էին մեղադրում։ Գիտեք ինչի մեջ։ Որովհետեւ Նիկոլ Փաշինյանը իր քայլը սկսել էր Գյումրի քաղաքից։ Այսինքն ընդունենք, որ եկեղեցին այս կարևոր քաղաքական իրադարձությունների վերաբերյալ արձանագրում չի արել։ Ասեմ ավելի, նույնիսկ եկեղեցին է եղել ժամանակ գումարներ է ստացել արևմտյան ֆոնդերից։ Եվ չի արձանագրել այս ամենը, չի արձանագրել Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցողը, արդարության, ճշմարտության մասին, ազգին պատու հասած այս ողբերգության մասին կոնկրետ չի խոսել։ Դուրս էին գալիս Միքայել arczepiskopos-ին մեղադրում էին գիտեք ինչի մեջ, որովհետև Նիկոլ Փաշինյանը իր քայլը սկսել էր Գյումրի քաղաքից։ Ասում էին ու անում էին հանրապետականները եւ մերձ հանրապետական աբարմոտները։ Եթե դու քո ծառայությունը հոգեվոր լավ իրականացնեիր, ասում է Էդգար Ղազարյանը, Փաշինյան Նիկոլը իր քայլը Գյումրիից չսկսի, ընդամենը վերջերս։ Հիմա այն մարդիկ, ովքեր այսպիսի ապուշություններ են ասել, այն մյուսնել դիմում էր կաթողիկոսին, որպեսզի կարգալույս լինի Միքայել arczepiskopos-ը, եւ այն մարդիկ, ովքեր դա իրականացրել են, այն բեկը կալանքի տակ գտնվելով եսակենտրոն համարյա համեմատում էր այդ մարդուն սատանայի հետ, այսօր գնում են դատարանի դիմացը եւ դնում են բոզի լաց, իրենց անհանգստացնում է, որ arczepiskopos-ին կալանավորել են։ Եթե լավ իրականացնես քո ծառայությունը, Փաշինյան Նիկոլը Գյումրիից չէր սկսի այդ քայլը։ Այդ բանակի կարկառուն ներկայացուցիչներից մեկն էր ասում։ Ուրեմն ինքը չգիտի, որ Փաշինյանը Գյումրիից է սկսել այդ քայլը, որովհետև այդպես է որոշել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը։ Այդտեղ ոչ Համբարձումյան Արթուրը, ոչ Միքայել arczepiskopos-ը, ոչ այն ամենավերջին բանվորը մեղավորություն չունեն ազգային անվտանգության ծառայությունը, որը կանգնած էր այդ ողջ քայլարշավի հետևում, այդպես էր որոշել։ Ազգային անվտանգության ծառայությունը կարող էր որոշել, որ Փաշինյան Նիկոլը իր քայլարշավը սկսում է այդպես ասողի տնից, եւ ինքը կսկսեր իր քայլարշավը այդտեղից ու տան բնակիչները չէին ունենա որևէ մեղավորություն։ Եվ ինչու էին այդպես հարձակվում եկեղեցականի վրա, որովհետև եկեղեցականը խոսել էր եզակի եկեղեցականներից մեկն է, եթե ոչ եզակին, որովհետև եկեղեցականը խոսել էր Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի քաղաքականությունից դուրս գալու մասին։ Այդ խրախճանքին միացել էին նաեւ Ռոբերտ Քոչարյանի թիմակիցները։ Այսպիսի հարաբերություններում ենք մենք ապրում, հարգելի բարեկամներ։ Ամորալություն բոլոր տեղերում, դեբիլություն բոլոր տեղերում, եւ երբ ասում են ինչ ես առաջարկում, ասում եմ այդ ամորալ մարդկանց, այդ դեբիլ ամորալ մարդկանց դարձրեք մի ռուկապաժատնի։ Երբ հարձակում էր տեղի ունենում Միքայել arczepiskopos-ի վրա, մեդիա, այն ամենավերջին հայոյանքներն էին գրում,
Զանգեց ինձ Սրբազանի ընկերը, ասաց հրավիրեց Սրբազանի մոտ, երկար քայլեցինք երեքով, որ ասեմ նեղված չէր, բայց զայրացած էր, զգացում էր, զայրացած էր, բայց կառավարում էր իր զայրույթը։ Այդ մեդիա կեղտոտ արշավից միգուցե իմ զգացողություններն եմ ասում, միգուցե մի քիչ շփոթված էր նաև։ Ամենավերջին արտահայտություններն էին անում, դե ես դրա միջով անցել եմ տարիներով։ Ու լավ ես մտածում եմ պիտի լինի ինչ-որ մի կազմակերպություն քաղաքական, որը կոչ անի այդ այլանդակությունը դադարեցնելու մտքում ասում էի, կարող է վերջը դաշնակները ինչ-որ հայտարարություն անեն։ Բայց բանից ինչ պարզվեց, որ այդ դաշնակները այդ օրը Սրբազանից հարցազրույց էին վերցրել եւ իրենք էլ էին միացել այդ կեղտոտ արշավին հարցազրույցը ուղղակի համացանցում չտեղադրելով։ Մարդուն կանչում են Երևան հարցազրույց վերցնելու, հարցազրույցը առանց բացատրության չեն տեղադրում։ Եվ դրանից ավելի շատ էր զայրացած Սրբազանը։ Ու այսօր այդ դաշնակները եւ մաշնակները, հանրապետականները դուրս են եկել, պաշտպանում են Սրբազանին, պաշտպանում են եկեղեցին։ Եկեղեցին են պաշտպանում։ Քրիստոնեական արժեքներն են պաշտպանում։ Այսօր մարդիկ կան, ովքեր ասում են դաշնակցությունը եւ հանրապետականը, այսինքն դաշնակ մաշնակները, հայ ինքնությունը պաշտպանող կազմակերպություններն են։ Հələ հարցրեք դաշնակները քանի հատ հեկ են վաճառել ադրբեջանցիներին։ Հարցրեք։ Դավիթ Լոքյանի հեկը ինչ է եղել վերջը։ Հələ հարցրեք այդ դաշնակներն ու մաշնակները քանի հեկ են վաճառել ադրբեջանցիներին, ինքնության պայքար տվողները։ Խոսքը վերաբերվում է ջոջեին, խոսքը չի վերաբերում միջին, ցածր օղակներում գործած շատ ու շատ անկեղծ մարդկանց։ Ջոջեին է վերաբերվում։ Քանի հեկ են վաճառել դաշնակ մաշնակները։ Էլի եմ ասում դաշնակ մաշնակ ասելով նկատի ունեմ դաշնակներին նրանց հետ աֆիլացված մարդկանց, հանրապետականներին նրանց հետ աֆիլացված մարդկանց եւ ուռա այլ պատրիոտներին։ Քանի հեկ են վաճառել ադրբեջանցիներին ու Հայաստանի Հանրապետության կառավարությունից կոմպենսացիոն ստացել։ Այդպես է դուք պաշտպանել ինքնությունը։ Հիմա այս այլանդակության դեմը մեր եկեղեցին ինստիտուցիոնալ առումով քանի հայտարարություն ունի տարածած։ Ես ուզում եմ հիշեցնել, որ կաթողիկոսը 44 օրյա դավադրության ժամանակ կոչ էր անում զինվորագրվել եւ մասնակցել պատերազմին։ Մարդ էս կարող է չգիտեր, հետո պարզվեց, որ պատերազմը եղել է դավադիր ու պլանավորած ու վաճառված։ Ինչ նկատի ունեմ վաճառված պատերազմ ասելով։ Վաճառված պատերազմ ասելով ես նկատի ունեմ պատերազմ հստակ կանխորոշված ելքով, որի մասին ազդարարեց Հայաստանի Հանրապետության 16-րդ վարչապետը հենց պատերազմի առաջին իսկ օրը։ Պատերազմը եղել է պլանավորած։ Ելքը եղել էր 99%-ով կանխատեսելի։ Հիմա կաթողիկոսը կարող է չիմանալ այդ ժամանակ, բայց հիմա հո գիտի։ Հիմա հո գիտի կաթողիկոսը։ Դիվանապետը հիմա հո գիտի։ Բա ինչու ներողություն չեն խնդրում։ Ազգից ինչու ներողություն չի խնդրում։ Չէ՞ որ տասնյակ մարդիկ զինվորագրվել են, հարյուրները զինվորագրված կլինեն 100% հաստատ, եւ շատերը կորցրել են առողջություն եւ կյանքը։ Ոչ, մենք երբեք մեր սխալները մեր վրա չենք ընդունում։ Մենք գտնվում ենք ահա այսպիսի պայմաններում, այսպիսի իրավիճակներում։ Գործակալական ազդեցության գործակալի, ուղիղ գործակալի գործունեություն իրականացրած տարիներով մարդիկ, ովքեր հիմա արդեն ունեն քաղաքական իշխանություն եւ դրա դեմը չխոսող ինստիտուցիոնալ առումով դրա դեմը չխոսող տարբեր կազմակերպություններ, որոնց պարտականությունն է եղել այս ամենի մասին խոսել, գոնե բարձրաձայնել։ Ես դեռ հələ չեմ էլ խոսում պարլամենտի մասին։
Պարլամենտի մասին չեմ խոսում, որովհետև պարլամենտը այսօր այդ համակարգի մի մասն է դարձել։ Պարլամենտը դարձել է այդ համակարգը սպասարկող գլխավոր օղակներից մեկը։ Հիմա ինչ ես առաջարկում, 2 րոպեն մեկ ասում են լավ դու ինչ ես առաջարկում, ես առաջարկում եմ այս ամենի մասին պարզ խոսել։ Մի հոգի է խոսում, պիտի 10 հոգի խոսի, 10 հոգի է խոսում, պիտի 100 հոգի խոսի, 1000-ը պիտի խոսեն, բոլորը պիտի հասկանան, որ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է ահա այսպիսի կառավարման ներքո եւ բարի ընդարձակ իմաստով լուստրացիայի իրականացումը ազգային անվտանգության ծառայության գործակալները, ովքեր իրականացրել են քաղաքական գործունեություն ընդդիմադիր, ովքեր իրականացրել են իրավապահ համակարգում են գործունեություն իրականացրել, ովքեր եղել են դատավորներ, ովքեր եղել են ժուրնալիստներ, այդ մարդկանց անունները միջև չհրապարակվի, իրենք իրենց գործունեությունը չեն դադարեցնելու։ Այդ օրակարգը պետք է ձևավորվի։ Այն մարդիկ, ովքեր դուրս են գալիս, եկեղեցին են պաշտպանում, դուք եկեղեցին մի պաշտպանեք։ Դուք պաշտպանեք ճշմարտությունը, դուք պաշտպանեք արդարությունը, դուք բարձրաձայնեք այս հարցերը, ավտոմատ դա եկեղեցին պաշտպանել է։ Ավտոմատ դուք կդառնաք քրիստոնյաներ։ Իսկ ոչ քրիստոնյա անձնավորությունները, Քրիստոսի խոսքը մերժող անձինք, այստեղից այնտեղից սնվող եւ կեղծ օրակարգեր առաջ բերող անձին չեն կարող պաշտպանել եկեղեցին։ Այդ դաշնակ մաշնակները, ովքեր հələ հարցրեք, հարյուրավոր մարդիկ կան, ովքեր ամեն օր եթերներից խոսում են, բայց գործազուրկ են, հարցրեք դուք որտեղից եք սնվում, ձեր ընտանիքները ինչպես է։ Այդ կաշճում շլվարները երևանյան սլենգով ասած, որ դուք հաղթում դուրս եք գալիս եթերներ, այդ կաշճում շլվարների փողը ով է տալիս։ Դուք ինչպես կարող եք այդ կենցաղով ապրել, դուք ինչպես կարող եք այդ կենցաղով ապրել, բայց պաշտպանել եկեղեցին, քրիստոնեական եկեղեցին, այլ սրիկաներ։ Դուք ձեր ամեն օրը, ամեն օրվա գոյությունը մերժում է քրիստոնեությունը, մերժում է ուղղակի։ Եվ Փաշինյան Նիկոլը ձեր ճյուղերից մեկն է։ Դուք մեկ օրգանիզմի տարբեր թևերն եք եւ բնական կապերով կապված եք իրար հետ։ Մեկը չեղավ, մյուսը կդադարի իր գործունեությունը։ Հասկանում եք։ Արարատ Լերան դեմ Փաշինյան Նիկոլը պայքար է սկսել, այդ պայքարը շուտվանից էր սկսել։ Արարատ Լերան դեմ պայքարը սկսել էր ձեր քաղաքական ղեկավարը։ Ում կառավարման տարիներին կամ որոնց կառավարման տարիներին Արարատը դարձավ սիգարետ ընդամենը։ Արարատը վաղուց է եղել հայերի համար ընդամենը սիգարետ։ Այդ Փաշինյան Նիկոլը նորություն է անում, հա։ Նոր բան է անում Փաշինյան Նիկոլը։ Այդ կարող է Փաշինյան Նիկոլն էր Արարատ Լերան նկարները հանել տալիս ֆուտբոլիստների մարզաշապիկների վրայից։ Ինքն է հանել տալիս, չէ։ Փաշինյանը անում է այն, ինչ արել եք դուք ժամանակին, շարունակում եք, միգուցե մի քիչ բիրտ, մի քիչ այլանդակ ձևերով, բայց Փաշինյան Նիկոլը ձեր շարունակությունն է։ Եվ ճշմարտությունը, այո, պիտի իմանաս, Աստվածաշնչյան խոսք է, եւ այն կազատի։ Ես այս խոսքը հաճախակի կրկնում եմ, ինքը սկսեց ավելի շատ տարածում գտնել, այս վերջերս զարմանալի էլի, մի հատ ԿՊԱ-կանի էջ էի մտել, իր նկարն է դրել, ԿՊԱ-կան։ Եվ վերև այդ ցիտատն է։ Բան չկա, թող իրենք էլ կրկնեն այդ խոսքը։ Բայց ճշմարտության բացահայտումը, ճշմարտությունը այդ մարդկանց, երբ որ արևը դուրս է գալիս, արևի լույսերը խավարը մաքրում են։ Արևի լույսերը ազատում են երկիրը խավարից, մթից։ Շողերը, այդպես էլ ճշմարտությունը կազատի Հայաստանի Հանրապետությունը այդ սրիկաներից եւ միջև ճշմարտությունը, միջև դատախազը շատ կոնկրետ ասում եմ, միջև դատախազը պապկան ձեռքի տակ չմտնի հանրային հեռուստաընկերություն եւ չներկայացնի դատախազ հենց պարտադիր չէ դատախազը, կարող է լինել ազգային անվտանգության ծառայության ղեկավարը, կարող է լինել ներքին գործերի նախարարը, կարող է լինել ինչ որ այլ ազդեցիկ արդար մարդ,
մինչև պատկան ձեռքը չմտնի հանրային հեռուստաընկերություն։ Եվ չխոսի այս ամենի մասին, եւ չդառնա այդ պահին չդառնա իրապես քրիստոնյա, Հայաստանի Հանրապետությունում ոչ մի բան տեղի չի ունենա։ Այն անձնավորությունը, այն հոգևորականը, որը մերժում է ճշմարտությունը, շատ կոնկրետ, հա։ Դու կարող ես խոսել Քրիստոսի մասին, բայց այս օրվա դեպքերի մասին չխոսել։ Դու Քրիստոսին մերժող անձնավորություն ես հետևապես։ Ցավոք սրտի մեր եկեղեցին դարձրել են թաղման բյուրո։ Մեր եկեղեցին դարձրել են թաղման բյուրո։ Եվ մինչև այդ ազդեցիկ անձնավորությունը չմտնի հանրային հեռուստաընկերություն եւ չպատմի փաստերով, դոկումենտներով չներկայացնի ժողովրդին, թե ինչ է տեղի ունեցել հայ ազգի հետ, հարգելի բարեկամներ, այս նվաստացումները, այս խայտարակությունները անդադար շարունակվելու են։ Հայաստանի Հանրապետության հաջորդ իշխանության առաջին քայլը պիտի լինի ամբողջ աշխարհին ներկայացնի, ամբողջ աշխարհին, թե ինչ է տեղի ունեցել հայ ժողովրդի հետ, եւ հայ ջոչերը այդտեղ ինչպիսի մասնակցություն են ունեցել, ինչպես են իրենք այդ ամենը խրախուսել, կազմակերպել, բերելով արաբիքներ հայ ժողովրդի վրա։ Ասա պիտի լինի օրակարգ, իհարկե իրենք փորձեն ամեն կերպ խլացնել, եւ սա պիտի լինի հաջորդ իշխանության առաջին քայլը, ներկայացնել ամբողջ աշխարհին դավադրության մասշտաբները։